Գիրագիկ 21 դեկտեմբեր 2014-ի գեսորին Սուրբ Եվան Մահբադարակի ավարտին Վեհարանի Թահլիջի մեջ Սուրբ Ստեփանոս նախասարգավակի նվիրված Տոնախմբության ընթացքին միապան հայրերու Թբրևանքի սարգավակներու եւ ուսանողներու ինչպես նաեւ հավատացյալ ժողովրդի ներգայության նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Վեապար Հայրաբեդը իր պատգամի մեջ անդրադարձավ ծառայության կարևորության ասելով Աստված մեզի Քրիստոսի ջամփով խաչ տվավ։ Եվ այդ խաչի ջամփով կանեց Քրիստոս, խաչի կյանքը ապրեցավ, ծառայության կյանքը խաչի կյանք է, ծառայության ջամփան խաչի ջամփա է, ոչ փարքի, ոչ ցուցակալության, ոչ խաչույքի, այլ Հաչի ճամփան, սիրո, զողողության ու ի բահանչեր հարգին, դարաբանքի ճամփա է, ծառայության ճամփան, ճշմարիտ սարգավակության ճամփան։ Մեծ ժանգլի գյոգացու հեգոսությունը այս գիտակցությամբ հոգևոր մշակներ կկազմավորե Թմրևանքի նվիրական հարգին դակ։ Այդ մշակները մեր աթորին ճամփով գերտան մեր ժողովրդին ծառայելու ըսպյուրս աշխարհի։ Եկեք հետևաբար, սիրելի միապան հայրեր, սիրելի սարգավակներ, դարձյալ լեցվինք Սուրբ Ստեփանոս հեն եղող խորհրդով, պատգամով ու մարտահրավերով։ Նախքան Վեապար Հայրաբեդին պատգամը, Թբրևանքի սաները Սուրբ Ստեփանոսի նվիրված հայդակիրմը ներգայացուցին, բանձացնելով Սուրբ Ստեփանոս նախասարգավակին եւ եկեղեցվո առաջին նահատակ վգային հիշատակը։ Հանդիսության սկիզբը հանուն սարգավակներուն Փարեշնոր Հարություն Սարգավակ Փանջարջյան ուղերձը ընդերցեց եւ հավատարմության, հնազանդության ու ծառայության իրենց ունեցած բարձր գիտակցությունը շեշտեց։ Ոգեգոչումի անդիսության ավարտին նորին սրբությունը բահբանիչով օրհնեց սարգավակած տասը, ապա երկվեցավ Գիլիգիա եւ հայրապետական մաղթերք։ Իսկ Արավոդուն Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարի մեջ մատուցվեցավ Սուրբ Եվան Մահբադարակ։ Բադարակիչներ Կերաշնոր Դեռնորայր եպիսկոպոս Աշոքյան, սրբազան հայրը իր կարոզին ընթացքին անդրադարձավ Սուրբ Ստեփանոսի անսագարկ հավատքին եւ անոր սարգավակական պաշտոնին ծառայության կարևորության։ Անհրավիրեց սարգավակները, որ քրիստոնեական այս սկզբունքներով արժևորեն եւ իմաստավորեն իրենց կյանքը մեր եկեղեցին ու ժողովրդի կյանքեն ներս եւ ասավ. Դերձորեն անցած եւ մեր 1.5 միլիոն նահատակներու արյունով նվիրակործված այս Սուրբ Աթորին Փարքը հայ եկեղեցվո ու մեր ժողովրդի ծառայությունն է, որուն թուք եւս ծեր մասնակցությունը պետք է շարունակեք բերել։ Բադարակի երկեցողությունը գդարեց Կաթողիկոսարանի շնորհալի երճախումբը ղեկավարությամբ հոգեշնոր Դեր Կարեկին Ափեղաշխր Դմյանի։ Նշենք, որ շաբաթ 23 դեկտեմբերին հայ եկեղեցվո Ավանդության համացան երեգոյան ժամերկության ավարտին դեի ունեցավ նախադոնակ, նախակահությամբ Թբրևանքի դեսուչ հոգեշնոր Դեր Տորկոն Վարդապետ Տոնոյանի։